je čorto rinasi je vesnijerek. Je vajsa in ortnucjun, voro vortneca somart movses nisraeli vortkans nin merneluca rač. Je vasac. Je oan sinaic je kav je sejriic je revac nerans, pajlec paran sarica. Je vjekav gjuravor serperov, nerajsh zerkit orenki krake nerans amar. Այո, նա սիրում է ժողովրդներին, նրա բոլոր սրբերը քո ձեռքին են, և նրանք նստում են քո ոտքերի մոտ, քո խոսքն ընդունելու համար։ Մովսեսը մեզ օրենքը պատվիրեց Հակոբի ժողովի ժառանգությունը, և Եսուրոնի մեջ թագավոր եղավ, ժողովրդի գլխավորները ժողվելիս, Իսրայելի ցեղերի հետ մեկտեղ, Ռուբենը ապրի և չմեռնի, և նրա ժողովուրդը բազմաթիվ լինի, և սա Հուդայի համար և ասաց. Լսիրով Եհովա Հուդայի ձայնը, և իր ժողովրդի մոտ տար նրան, նրա ձեռքի գործը բավական է, նրա թշնամու դեմ օգնական եղիր, և Ղևիի համար ասաց, «Թումիմ դուրմիմ քո սուրբ մարդին լինի, որին փորձեցիր Մասսայի մեջ, և Մերիբայի ջրերի վրա նրա հետ վիճեցիր, այն որ իր հորն ու մոր համար ասաց, ես նրան չտեսա, և իր եղբայրներին չճանաչեց, և իր որդիներին չիմացավ, որովհետև նրանք քո խոսքին զգուշություն արին, և քո ուխտը պահեցին, քո դատաստանները սովորեցնում են Հակոբին և քո օրենքը Իսրայելին, քո առաջին խուտն պատուցանեն և քո սեղանի վրա ողջակես, Եհովա օրհնի նրա զորությունը, և նրա ձեռքի գործն ընդունի, հշրիր նրա հակառակորդի մեջքը, և նրա ատողին, որ վեր չկենա, Բենյամինի համար ասեց, Եհովայի սիրելին ապահով բնակվի նրա մոտ, միշտ պաշտպանում է նրան, և նրա ուսերի մեջ է բնակվում, և Հովսեփի համար ասեց, նրա երկիրը Եհովայից օրհնված լինի, երկնքի ընտիր պարգևներով, ցողով, ցատում պարկող անդունդներով, և արեգակից առաջ եկած ընտիր բերքերով, և ամիսների ընտիր արդյունքներով, և բաղեմի սարերի ընտիր պտուղներով, և մշտնջնավոր բլուրների ընտիր պարգևներով, և երկրիս և նրա առատության ընտիր պարգևներով, որ մորենում բնակվողի բարեհաճությունով գան Հովսեփի գլխին, և իր եղբայրների մեջ երանելի եղողի գագաթի վրա, իր ցուլի առաջնեկի պես գեղեցկություն ունենա, և նրա եղջյուրները միա եղջյուրի եղջյուրները, նրանցով կզարկե ժողովրդներին միասին, մինչև Եթրիի ծայրերը, և սրանք են Եփրեմի բյուրավորները, և Մանասեի հազարավորները, և Զաբուգոնի համար ասաց, ուրախացիր Զաբուգոն քո դուրս գալու ժամանակին, և դու Իսաքար քո վրաններում, ժողովուրդներն սարն են հրավիրում, այնտեղ արդարության զոհեր են մատուցանում, որովհետև նրանք կծծեն ծովերի առատությունը, և ավազի ծածուկ գանձերը, և Գադի համար ասեց, օրհնված է Գադին ընդարձակողը, մատակ այրուտի պես է նստել, և հիշատում է և թևերը նրա գլուխը, և տեսավ առաջին մասին իրեն հարմար, որովհետև այնտեղ օրենց ձի տված բաժինը որոշվեց, և ժողովրդի գլխավորների հետ եկավ, Եհովայի արդարությունը գործեց, և նրա դատաստանները Իսրայելի հետ, և Դանի համար ասեց, Դանը այրուտի ձագ է, Բասանից է դուրս թռչում, և Նեփթաղիմի համար ասեց, Նեփթաղիմը շնորհքով կշտացած, և Եհովայի օրհնությունով լցված, արևմուտքն ու հարավը կժառանգի, և Ասերի համար ասեց, Ասերը որդիներից օրհնված է, նա իր եղբայրներին հաճո լինի, և ոտքը յուղի մեջ փաթախի, քո կոշիկները երկար և պղինձ լինեն, և քո ուժը քո օրերի չափ լինի, Եսուրոնի Աստծո նմանը չկա, որ նստած է երկնքում քեզ օգնություն անելու համար, և իր մեծ վայրությամբ ամպերի վրա, հավիտենական Աստված ապավեն է, և ցածուն ուժ ունի նրա հավիտենական բազուկները, և նա կքշե թշնամիների քո առաջից և կասե փչացրու, և Իսրայելն ապավությամբ առանձին կբնակվի, Հակոբի աղբյուրը առանձին, Սորենի և Գինի երկրում, և նրա երկնքի ցող կկատա, երանի քեզ Իսրայել, ով է քեզ նման, և այդ ձեռքով փրկված ժողովուրդ, որ նա է քո օգնության ավսպարը, և քո աղբյուրության սուրը, և քո թշնամիները քեզ պիտի շողոքորթեն, և նրանց բարձր տեղերը պիտի կոխես, հալելույա, փառավոր տեղ։